Եվ Մարտի 30-ին, գնալով անդրատեղամաս, ձեռք են տալիս համար առաջինին։ Լյուդիգ Նազարյան համար 1։ Լյուդիգ Նազարյան համար 1։ Շատ լավ ենք, ժողովուրդ ջան, ովքեր պարոն Ավագյանին չեն ճանաչում, ասեմ պարոն Ավագյանը այն մարդն է, ով օգնում է Փարաքար համայնքին ունենալ առողջ սերունդ։ Պարոն Մաղաքյանը տարիներ շարունակ իր առաքելությունն է կատարում Փարաքարի միջնակարգ դպրոցում ֆիզկուլտուրայի մեր մարզիչն է, որի համար մենք շնորհակալ ենք, մի հատ ծափահարենք մեր պարոն Մաղաքյանին, շնորհակալ ենք ձեզանից, պարոն Մաղաքյան ջան։ Խնդրում ենք ձեզ էլ, ձեր ընտանիքին էլ համար առաջին է, գաք քվեարկեք մեր օգտին, որպեսզի միասին համ առողջ պահենք, համ շենացնենք մեր համայնքը։ Համ էլ դպրոց մանկապարտեզ սարքենք։ Համ էլ դպրոց Կինն էլ մանկապարտեզ աշխատության սարքենք։ ուսուցիչն է, կինն էլ աշխատության դասավանդում։ Գիտենք, հա, հա։ Շնորհակալ ենք ձեր լավ ընտանիքից։ Մեր ժողովուրդ ջան, կատակ ենք արել, եկել ենք ձեր հյուրընկալ օջախից, իհարկե, ուր է պարոն Պողոսյանը, քիչ առաջ նշեց, մենք եկել ենք ձեր ընտանիքը, գիտենք, ձեր հյուրասիրությունից օգտվել ենք, ձեր հյուրասեր տեսակն էլ գիտենք, այսօր էլ եկել ենք ձեզ խնդրենք, որպեսզի ձեր օգնությամբ, ձեր աջակցությամբ մենք ծառայենք համայնքին, շարունակենք ծառայել համայնքին։ Ամսի 30-ին մենք ցուցակում համար Մեկ։ մեկն ենք։ Եղավ, շատ բարի։ Շնորհակալ ենք։ Ոնց ա գոհ եք Օջախը ձեր միշտ առատ, ոնց որ եղել է, ոնց որ տեսել ենք։ Գոհ եք ձեր Շնորհակալ ենք։ համայնքապետից։ Շատ։ Ինչ խնդիրներ ունեք հիմա կբարձրաձայնեք։ Մենակ ասֆալտի խնդիրն է, էլի։ Մեկի կոյուղին էս։ Հույսեր կապում եք, որ ընտրվի, ձեր հարցերին լուծում կտրվի։ Մենք միասին աշխատանքներ էլ ենք կատարել, Չէ, մեբեն ենք փռել, գործեր ենք արել։ Առուն ենք մեծացրել, լայնացրել, այստեղ բնակիչներին մի քիչ հենց այս տարածաշրջանի հարմարավետություն չկար։ Մեր բնակիչները բոլորով կանգնեցին, մի մարդ դարձան, ամբողջ փողոցը ոնց որ մի մարդ լիներ։ Իրար այդ աշխատանքները վերջացրեցինք, վերջում էլ քիչ առաջ որ նշեցի, եկանք այս հյուրընկալ օջախ, այստեղ մի հատ լավ բեսեդկա ունեն իրանք։ Բոլորով աղու հացով նշեցինք, փաթաթվեցինք, իրար գրկեցինք ու գնացինք, անցանք մնացած մեր առօրյային։ Հուսով եմ, նորից միասին ենք կառավարելու, նորից միասին ենք ծառայելու համայնքին, ոնց որ այդ գործը արեցինք, մնացածն էլ տենց շարունակելու ենք։ Եղավ, շատ Լավ եղեք, ցտեսություն ձեզ։ Էս են լավ աշխատանքից հետո, որ իրար հետ արեցինք, նոր զատի եմ հետ էի պատմում, եկել ենք, որպեսզի նորից իրար հետ շարունակենք, շենացնել մեր համայնքը, ձեզանից էլ խնդրենք, որ ամսի 30-ին գաք ու քվեարկեք համար առաջինի օգտին։ Խնդիր չկա, Ասպետ ջան։ Համար առաջինը մենք ենք իրար հետ։ Հարց չկա։ Շնորհակալ ենք ձեզանից։ Եկեք մի հատ հյուրասիրել գնանք։ Հետո, հետո, քու հյուրասիրությունը առաջի անգամ չի որ պետք է տենանք։ Ինչպե՞ս եք։ Պատրաստում ենք։ Մենք եկել ենք ձեզ խնդրենք, որ ձեր ընտանիքով ամսի 30-ին գաք, կատարելով ձեր քաղաքացիական պարտքը։ Բարև ձեզ։ Դուք եք թեկնածու։ Ես գործող համայնքի ղեկավարն եմ, այո։ Հիմա որ գործում է, Այո։ իմանանք էլի, Հա։ ճանաչենք։ Ես եմ 4 ամիսա եւ ավել, ես եմ համայնքի ղեկավարը ու ես ինքը զինվորական եմ, 16։ Ոնց որ մենք կոլեգաներ էլ ենք։ Չէ, ես չեմ ծառայել, շինարար։ Հա։ Ձեր հա որ հարցրեցիք, չէ, ես 16 տարի ծառայել եմ սահմանապահ զորքերում, սահմանին եմ եղել, հիմա էլ համայնքում եմ ուզում իմ ծառայությունը շարունակեմ, իհարկե ձեր աջակցությամբ, ձեր օգնությամբ։ Կխնդրեք գաք, ձեր քվեն տաք մեզ, որպեսզի ծառայենք հիմա էլ համայնքում։ Շնորհակալ ենք, լավ օր ձեզ։ Հաջողություն ձեզ։ Միայն խնդրանք սա գաք, էլի։ Անպայման ես։ Շնորհակալ ենք ձեզանից։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։